ընդհանուր առմամբ, եթե կուսակցության չէ, ձեր դիրքորոշումը օրինակ ասեք, ինչ եք կարծում, ինչ ձևաչափով ընտրական process-ում ինչ ձևաչափն է արդյունավետ ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար։ Գիտեք, ես չեմ կարող առանձնացնել իմ տեսակետը, որովհետև այս կուսակցության գործադիր մարմնի անդամը ներկայացնում նաև իր մարմնի մոտեցումները եւ այս տեսանկյունից բնականաբար քննարկումների արդյունքից է կախված, թե մենք ինչ ուղղությամբ ենք շարժվելու եւ այդ ժամանակ նաեւ խոսենք ձևաչափի եւ հնարավոր արդյունավետ ճանապարհների մասին։ Համենայն դեպս Նիկոլ Փաշինյանի հերասման հիմքում ոչ միայն պետք է լինեն առանձին քաղաքական ուժերի առաջնահերթությունները, այլ պետք է լինի ընդհանուր դաշտ իրական ընդդիմադիր ուժերի, որը հնարավորություն կտա նաեւ համատեղ ջանքեր գործադրել մեկ ընդհանուր թիրախի ուղղությամբ գործելու եւ իշխանափոխության գործընթացը առավել արդյունավետ ռելսերի վրա դնելու համար։ Իսկ լայն համախմբում, լայն բևեռ ձևավորելու այն դիրքորոշումները, որ այս փուլում շատ հնչեցվում են, դուք կարծում եք կարող է արդյունավետ լինել, այսինքն դուք հնարավոր համարում եք, որ տարբեր փուլերում իշխանության հետ համագործակցած, չհամագործակցած ուժեր մի կողմ դնեն իրենց բոլոր խնդիրները, թեկուզ նաեւ ներանձնային եւ համախմբվեն այդ օրակարգի շուրջ։ Դուք սա ռեալ համարում եք։ Վերջից սկսեմ, նախ հանրապետականը առիթ ունեցել է այս մային հայտարարելու, որ իշխանափոխության հիմքում ոչ թե իր անձնական կամ ներկուսակցական ամբիցիաներն են, այլ ընդհանուր նպատակին հասնելու կարևորությունը եւ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ ընդհանուր բևեռ ձևավորելու մոտեցման հիմքում պետք է առաջին հերթին դնել սկզբունքները եւ այն մոտեցումները, որոնք մեծ թվով ուժերի կարող են բերել եւ մեկ ընդհանուր սեղանի շուրջ նստեցնելը։ Իսկ թե այդ բևեռը իր գործունեությունը ինչպես կձևավորի, ինչ խմբավորումներով կամ ինչ ենթաշերտերով, դա արդեն քննարկման հարց է։ Ֆորմալ առումով ընդհանուր տեսլական լինի, բայց թե ինչպես կգնան արդեն իրավական գործընթացն, այսինքն ոնց կմասնակցեն դաշինքներ կձևավորեն, դա արդեն երկրորդական է, ճիշտ հասկացա։ Դա արդեն մարտավարական խնդիր է, բայց ամենից կարևորը այն կարմիր գծերն են եւ սկզբունքներն են, որոնք պետք է դրվեն այդ պայքարի հիմքում եւ հնարավորություն տան իրական ընդդիմադիր ուժերին այդ առանձնահատուկ process-ում միմյանց չվնասելով ստեղծել առավելագույնս հնարավորություններ պայքարի արդյունավետությունը մեծացնելու առումով։ Իսկ իրական ընդդիմադիր ասելով պարոն Աբրահամյան, այսինքն ոնց հասկանանք ում եք օրինակ համարում իրական ընդդիմադիր, օրինակ Լուսավոր Հայաստանին կհամարեք իրական ընդդիմադիր ուժ, եթե այդ մի սեղանի շուրջ նստելու հարց է առաջանում, կամ այնտեղ, չգիտեմ, էլի ուժեր կան, որ տարբեր ժամանակներում Նիկոլ Փաշինյանին աջակցել են, բայց հիմա օրինակ քննադատում են։ Դուք այդ ոնց է որոշվելու, էլ իրական են թե իրական չեն։ Գիտեք, 2018-ի հայտնի իրադարձություններից հետո Հայաստանի քաղաքական դաշտում որևէ մեկին չեմ ուզում նեղացնել, բայց ընդգծված մի ուժ կար, որ ընդդիմություն էր 18 իրադարձությունից հետո, դա հանրապետականն էր եւ բնականաբար իմ խոսքն ու մեկնաբանությունները պետք է շատ ավելի լայն կոնտեքստում ընդունել։ Այստեղ նաեւ դուք հավաքված մարդիկ եք, ովքեր այս երկար տարիներ լուսաբանում եք տարբեր քաղաքական իրադարձություններ եւ ձեր համար էլ ակնհայտ է թե ով իրականում ինչ ճանապարհով է շարժվում եւ իրականում ինչ հիմնական թիրախի է հարվածում, այնպես որ ժամանակը գա մի սեղանի շուրջ նստելու եւ սկզբունքներ համաձայնեցնելու, դա արդեն Պարոն Աբրահամյան, ներողություն չլսեցի։ Սերժ Սարգսյանի մասնակցության հարցը քննարկվել է այդ ընդլայնված։ Կուսակցության գործադիր մարմնում անհատական որևէ անձի հետ կապված թեմա չի քննարկվել, բայց Սերժ Սարգսյանի դիրքորոշումը բավականին հստակ է եղել, այսօր չէ որ պետք է արտահայտվի եւ չեմ կարծում որ այս պահին այդ մասով որևէ բան փոփոխություն չի ենթարկվել եւ եթե հանրապետականը կամ Սերժ Սարգսյանն այս մասով որևէ նոր բան ունենա ասելու, բնականաբար դա կանի հանրային ձևով։ Վերադառնալով Փաշինյանի գրառմանը, տեսեք, ասում են վերջին տարիներին այնպիսի ռազմական տեխնիկա, այնպիսի քանակով, որակով ձեռք է բերվել, որ երբևէ հայոց բանակը չի ունեցել այդպիսի տեխնիկա։ Նախ ինչպես կարձագանքեք այս շաբաթում։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր խոսում են զինտեխնիկայի ձեռքբերման մասին, լավ կլինի նաև խոսեն այն մասին, թե իրենց վարած քաղաքականության հետևանքով զինված ուժերի քանի միլիարդի զինտեխնիկա եւ սպառազինություն է ոչնչացվել կամ որպես ավար հանձնվել Ադրբեջանին։ Այսինքն այն մարդիկ, որոնց քաղաքականության հետևանքը մեր երկրի համար եւ տարածքային եւ մարդկային առումով եղել է ողբերգական, չեն խոսում դրա հետևանքների, դրա թվային արտահայտման մասին,
բայց խոսում են զինտեխնիկայի ձեռքբերումների մասին։ Յուրաքանչյուր բանակ իր հաջողությունը, իր հաղթանակը, իր մարտունակությունը ցույց է տալիս գործով եւ ժամանակն է ապացուցել նաև այս իշխանության դեպքում, թե իրենց ունեցած ռեսուրսները, այդ թվում պետության հնարավորությունները ինչպես են վատնել կամ ինչպես են ծառայեցել թշնամական օրակարգերին։ Մի քանի պատճառ, որ նշում է, որոնց միջոցով որ հնարավոր չէ մի այդ զենքերը հասնեին Հայաստանին, նաև հապկի մասին է խոսվում։ Այդպիսի բան եղել է, թե չի եղել։ Հայաստանը մինչև 2018 թվականը ձեռք է բերել մեծ թվով սպառազինություն, ռազմական տեխնիկա, այնպիսին, ինչպիսին հնարավորություն է տվել ապավելու Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը, ապավել այ ժողովրդի խաղաղությունը եւ այս տեսանկյունից եղել են բավարար հնարավորություններ եւ միջոցներ ադրբեջանական շարունակական ագրեսիայի տարբեր դրսևորումները հետ մղելու եւ Ադրբեջանի իր տեղը ցույց տալու համար։ Այնպես որ այս տեսանկյունից այդ քննարկումը որոշակիորեն համարում եմ արհեստական, նաեւ շեղելու այն հիմնական իրադարձությունները, որոնք հնարավորություն չեն տա հասարակությանը շատ ավելի խորը գնահատելու իրական իրադարձությունների դասավորությունը։ Աբրամյան մի կարճ բան էլ դուք ասացիք իմպիչմենթը նաև այլ գործողություններով փուլերով պետք է զուգորդվի, ես ճիշտ հասկացա, այսինքն միայն այս ստորագրությունները, այսինքն սրանց ինչ պետք է լրացվի, փողոցային ինչ որ պայքար պետք է սկսվի, ինչ պետք է լինի, որ այդ գործընթացը մտնի արդեն կոնկրետ գործնական փուլ։ Ստորագրությունը միայն գործընթացի մի բաղադրիչն է կազմում, բնականաբար դա ունի մի քանի փուլեր, սկսած էր նշած փողոցային շարժումից մինչև քաղաքական ուժերի հնարավորինս լայն համախմբում։ Սա շատ ավելի ծավալուն թեմա է, որին այլ առիթով կանդրադառնամ։ Պարոն Աբրամյան, եւս մեկ հարց, տեսեք, որ ասում եք զենք ձեռք է բերվել նաեւ նախկինում, հա, այդ դեպքում օրինակ տեսեք, հիմա Ֆրանսիայից, Հնդկաստանից մեծածավալ տեխնիկա են ձեռք բերում։ Ինչու այն ժամանակ դա չի արվել եւ ըստ ձեզ ինչու Ռուսաստանը այդ մի քանի $100 զենքերը գումարը վերցրեց, բայց զենքերը այդպես էլ չմատակարարեց։ Չգիտեմ կոնկրետ որ մատակարարների մասին է խոսքը, եթե ձեր խոսքը վերաբերում է այս իշխանության ժամանակահատվածում տեղ ունեցած մատակարարումն, ապա դրա մանրամասներին ես չեմ տիրապետում։ Ինչ վերաբերում է նախորդ մինչև 2018-ի ժամանակաշրջանում զենքեր գնելուն, ապա կոնկրետ զինտեխնիկայի սպառազինության գնման հիմքում պետք է լինի այն պահանջը, որը դրված է քո զինված ուժերի առաջ։ Նաև այստեղ կարևոր է որակին հարաբերակցությունը, ինչը քեզ հնարավորություն է տալիս շատ ավելի ճիշտ կողմնորոշվելու եւ այդ ուղղությամբ շարժվելու, չբացառելով տարբեր եվրոպական երկրների ունեցած հնարավորությունները, ես ուզում եմ հիշեցնել, որ այն սպառազինությունը, որոնք ժամանակին ձեռք է բերվել Հայաստանում որպես ՀԱՊԿ-ի հիմնադիր մասնակից լինելու, Ռուսաստանի հետ ունեցած համապատասխան պայմանագրերի շրջանակներում մեզ հնարավորություն է տվել շուկայականից ցածր գներով, Ռուսաստանի ռազմաարդյունաբերական հիմնարկներից ուղիղ գնումների միջոցով, այն նույն գներով, որոնք ձեռք է բերում, որից նաև Ռուսաստանի զինված ուժերը, դրանք ձեռք բերել եւ այս իրավիճակում բնական է, որ Հայաստանի նախորդ կառավարությունները ունեցել են հնարավորություն այդ գին որակ հարաբերակցությունում ընտրություն կատարելու եւ զինված ուժերը համալրելու այնպիսի զինատեսակներով, որոնք հնարավորություն կտային այդ պահին դրված մարտական խնդիրները լուծելու։ Իհարկե դա չի բացառում որևէ այլ փուլում 3-րդ, 4-րդ կամ 5-րդ երկրներից գնումները, դա կախված է բանակի վրա դրված խնդիրներից եւ բանակում ունեցած մեր այն պահանջներից, որոնք տվյալ պահին կարող են լինել։ Շնորհակալություն։ Ձեզ։ Քանթասը զեմի հակի դերակալ մեծությունում ենք